Նիկոլը հիմա հանել է բոլորի քրեական գործերը։ Չէ, Հա, չէ, քրեական գործերը չէ, նոր քրեական գործերը։ Պոտենցիալ քրեական գործերը։ Պոտենցիալ քրեական գործերը Սեյրան Օհանյանի վրա արդեն կա հարուցված։ Ինչի՞ մասով։ Իրանց պաշտոնավարման տարիներին պաշտոնական դիրքի չարաշահման թեմայով։ Պատկերացնում ես, չէ, այդ ժամանակ որի վրա բացեն, ինչ ասես կարան գտնեն, սարքեն, էլի, պաշտոնական դիրքի չարաշահում կարան ինչ ուզեն համարեն։ Ու հիմա շատ-շատ նախկին պաշտոնյաների, հատկապես նրանց, ովքեր լռել են կամ օրինակ համակերպվել են շատ բաների հետ։ Արա, բայց այդ մարդուն օրինակ լավ, անկեղծ շում, չէ, ես ուրիշ վերսիա կարդացի, որ ուղղակի փող ա վիզ պետք ու մեծ փող են ուզում այս բանից վերցնել։ Դե ախպեր, էս իմաստը ո՞րն է, այդ մարդը սուս փուս նստած է իր համար, ախպեր ջան, այդ ակամիչը։ Էս 5-6 տարի ա մարդ ոչ լսել է, ոչ բան։ Մի բառ չի խոսացել, ախպեր։ Բերես իրան, ինչ, ես համոզվում եմ, որ էսի փողի դվիժենի է։ Ուրիշ բան, եթե գործող ինչ որ քաղաքական գործչի վրա մի բան անես կամ, չգիտեմ, նենց մի մարդու, ով որ ինչ որ ներուժ ունի, ինչ որ բան, էս մարդը, ախպեր ջան, էս 7 տարի ա, ասել ա ցավները տանեմ, ինձ ենա որ մի կպեք, էս այս տունը վեկալեք, էսի վեկալեք, էս փողն էլ վեկալեք, հիմա երևի քչություն անում արդեն փողը։